latinoamerikanský prijel. Nerez, dej suhý. Ոչինչ, ոչինչ. Պարապունքների ժամանակ ամեն ինչ էլ պատահում է։ Պարապունքների? Իդեպ ծանոթացեք, Վարդանն իմ եղբայրը և Մոնիկան նրա համարյա կինը։ Վարդան ծանոթացեք, իմ զուգընկերուհին է, Դիցուհի Մելքոնյանը։ Շատ հաճելի է։ Տատիկները պաճեմ։ Իհարկե քաղաքավարությունից ելնելով։ Պաճի։ Քաղաքավարությունից ելնելով։ Իսկ ձեզ ինչ հյուրասիրենք, չայ, կովը, պատանցու է։ Հեղապ կեզ ազիտան։ Ապտ ինչ ասեմ, չի որը, չի կարլի հյուրասիրեն, չայ, կովը, պատանցու է։ Միատ։ Իսկ ինչ էիք անում էստեղ, Ադիկ? Պարապում ենք, Հարսիկ ջան։ Պետության հովանավորչության տակ մրցույթ է կազմակերպվել, երբ պարում են բուժի եղբայրները։ Արա, այս պետությունն էլ ինչ ասես չի օրինի, մենակ դե ձեր աշխատավարձերը չբարձրացնի։ Իսուր ես դու կատակում, Վարդան, հաղթող զույգը մեկ շաբաթով մեկնելու է Մալտա, որտեղ մասնակցելու է բուժի եղբայրների համաշխարհային լատինո մրցույթին։ Ադիկ, մինչև Մալտա գնալը դեռ շատ անելու բան կա, մենք դեռ հովանավոր չենք գտել։ Դե ձեզ հաջողություն եմ մաղթում այդ դժվարին գործում։ Մենք բարձրանանք վերև, մի քիչ հանգստանանք։ Շնորհակալություն, շատ հաճելի էր։ Քաղաքավարությունից տատիկները պատ... չեն քաղաքավարություն։ Դե, ես էլ գնամ, կհանդիպենք վաղ ժամը երկուսին։ Քանիսին։ Երկուսին, շումբազ։ Սրա պուլտուրը։ Սումլա ջան, սի պուլտով չի։ Բայնչովը, պետեկայովը։ Չէ, մկնիկովը։ Լավ բա մկնիկը ուրա։ Հեն այն կողքինը մկնիկն է դրած։ Մկնիկը կամ, նոտբուկը կամ, բայլում ենք սպասում։ Սպասում ենք օպտիկա Մալուխային հրաշամանուկին, որը մեզ ցույց տվեց ճանապարհ դեպի ինտերնետը։ Բարձ ես Wi-Fi և Dial-up։ Հալալ և զուլը, լարը է։ Հալալ, արի չնգնենք բյուրոկրատական ձևակերպումների հետևից։ Հրաշամանուկ, զբաղացրու քո դիրքը նոտբուկի դիմաց և տար մեզ ինտերնետի անծայրածիր աշխարհը։ Պոմ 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 ռա պոմ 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 ու պոմ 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 ռա ռա պոմ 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 ռա ռա պոմ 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 Ադի Ես տղու տեսա բանակ են տանում, դու հուլ է պամ-պամ-պամ ես անում։ Պալապում եմ, ջիգար, ես մասնակցում եմ, երբ պարում եմ բուժի եղբայրները մրցույթին։ Իսկ էդ բուժի եղբայրները, երբ են տները պիլասոս անելու։ Պալապում եմ, էլի ցատան եմ, ես որ այս մրցույթում հաղթեմ, ինձ Մալտա են տանելու։ Իսկ եթե տները պիլասոս չանես, քեզ թոխմախ են տանելու։ Հեղավ քեզ ազիս ջան։
Ես պետք է հղկեմ իմ պարային շարժումները։ Վաղը ժամը 2-ին զույգս գալու է, որ հիմնական պարապուկներին անցնենք։ Հարցեր կան։ Դե հարցեր չկան, ի՞նչ ես պլշվել վրես նայում։ Գնա թափով պույլի սոսը բեր։ Թափով։ Տատիկները պարջեն, վաղը ժամը 2-ի վրա ոչ մի բան չպլանավորես։ Ինչի՞։ Կինո են գնալու։ Ես բացի ինձանից ու քեզանց էլի մարդա գալու։ Չէ, նա ինչ հետարքիր բան եմ մտածե։ Ես մի տոմսը ժամը 2-ի սյանսի համար է։ Դու մենակդ գնում ես նստում ես ես սյանսին ու սկսում ես տեղում արագ կողնորոշվել։ Հատկապես ուշադրություն դարձրա ֆիլմի դրամատուրգային և ինչքանով են բացված կերպարները։ Եթե ամեն ինչ նորմալ է, ես ու դու 2-ով մտնում ենք ժամը 4-ի սյանսին։ Իսկ եթե կինում վատ է եղավ, այս ժամը 4-ի տոմսերը կորելու են։ Տատիկները պարջեմ, բնության մեջ ամեն ինչ մտածված է։ Օրինակ անտառում ոչ լոր ծառերը ու փդած կեղևները ոչնչացնում է անտառի սանիտարը, փայտպորիկը։ Իսկ մեր տանը թթված բորշերը և ապուշ կինոների տոմսերը ոչնչացնում է մեր տան սանիտարը, Արկադի Կարագյոզյանը։ Վարդան, ինձ քո մեջ միշտ դուր է եկել քո մշակութային խստապահանջությունը։ Ալո, տիկ, դուրս գալու առիթ էինք ման գալիս, իրա ոտով եկավ։ Ստացվեց, գրանցվեցինք։ Հրաշամանուկ, որ քեզ խնդրեմ ինտերնետի անծայրածիր աշխարում, կվորոնես Փարթամաբուր և Հեզաճկուն լուլույն։ Հեզա բերեց։ I believe I can fly, I believe I can touch the sky, I think about it every night and day, spread my wings and fly away, I believe I can soar, I see me. Հրաշամանուկ, որ քեզ խնդրեմ կլքես տաղավարը թողնելով մեզ տետատետ Փարթամաբուր և Հեզաճկուն լուլույի հետ։ Ցավոք այսօր մարդիկ բրի և կոպիտ բառերն ավելի հեշտ են ընկալում, քան քաղաքավարի և պերճահույս ակնարկը։ Արա դամա էլիս տուց։ Դե ինչ լուլու, մնացինք 2-ով և կարող ենք միմիանց փոխանցել մեր հոգում կուտակված զգացմունքները։ Կները զուլալ, որ ներխուժում եմ քո էզոտերիկ դաշտը, բայց լուլուն հիմա քեզ չի լսում։ Ես ինչ ես ասում, հալալ, սիրող սրտեր ընդունակ են լսելու ցանկացած շշուկ։ Զուլալ, սիրող սիրտի ինչ կապ ունի, եսի լուլուն չեսի լուլույն նկարն է։ Հալար, բոլորն էլ գիտեմ, որ ես մեր երկու կերպարներից ամենակարդացած ու խելացին ես եմ։ Սակայն ես վերջի սերաներում դու կտրուկ ինտելեկտուալ աճ ես ապրում։ Չեմ հանդգնի հակադարձել, քանզի ես ինքս նկատել եմ նման միտում։ Վայ հորը սարև, ինչևից է, վերադառնանք լուլույին։ Դե հիմա ինձ ասա, Էյնշտեյն, ինչպես խոսեմ լուլույի հետ։ Ստեղծված իրավիճակում օպտիմալ ելքը դա հրաշամանուկին ռեպատրիացիայի ենթարկելն է և ինտերնետ նավարկության ղեկը անցնել նրան։ Ուզում էիր ասել են լակոտին հետ կանչենք։ Հա,
Շատ երկար ձևակերպեցիր, Ալալ, հիշիր, ինչպես ասել է Չեխովը. Անտոն Պավլովիչ Չեխովը, կրատկը սեստրա տալանտա. Արա դու արդեն լեզվիտ ես տալի. Կները զուլալ. Հրաշամանուկ, զբաղացրու ելման դիրքը նոտբուկի դիմաց. Հոպար ավտոն լվացի, ավտոն լվալու 3000 դրամը կտաս։ Երկ է արամիք, բդմդմ։ Ուղեգիր դեպի կինոթատրոն երկու անձի համար, 3000 դրամին համարժեք։ Արամիք, ինչ ես կարճերի դեմքով վրես նայում։ Հոպար քեշ տուրելի, պայմանավորվեցինք, չէ մի հատ ավտո լվալը 3000 դրամ։ Արամի քեզ ի՞նչ տարբերություն, այն մանը իդ կվերցնես, կգնաս կինո, ժամը ուղիղ 2:04-ը։ Հոպա, ժամը 7-ի տոմս չկար, ինձ ավելի հարմար կլիներ, որ ես 7-ին գնայի կինո։ Իսկ ինձ ավելի հարմար կլինի, որ դու ժամը 2-ին գնաս կինո։ Ձե հոպար, գիտես, մանեին կարող է 2:04-ը հարմար չէ լինի, բայց որ ձեռս քեշ մի 3000 դրամ փողլներ, կինոն չգիտեմ, բայց որ տնին ինձ 2-ին կգնայի, էտի հաստատ։ Ես ինչ ասում, ես ինչ ջոգում, արա, ես ինչ շանտաժում։ Արամիկ, բայց ես շատ պատասխանատու գործա, նայ հանկարծ ոչ մեկ սրա մասին չի մանա։ Հոպար, բիզնեսի օրենքը ասում է, ինչքան մեծ է պատասխանատվությունը, այնքան մեծ է վարձատրումը։ Արամիկ, մի քիչ հրախտապարտ տեղի, սա քաղաքում մեքենան 2000-ով են լվում, իսկ ես քեզ ամեն անգամ 3000 եմ տալի, հտենցը տենցա։ Հասկացա։ Հոպար, իսկ այդ տոմսերը կորելու ա։ Բա ինչ անելու, չգիտես կինոթատրոնում հետ չեն վերցնում։ Ինչ հետաքրքիր մարդ ես, հոպար, տուր աղբորը տղուն, թող գնա կինոն այ։ Ջեմ ջան, վաղը ժամ 2-ին ոչ մի բան չպլանավորես։ Ինչի համար։ Որոշել եմ քեզ պրեմիատ տամ, Ջեմ ջան։ Դու առավոտվանի ցիրիկուն տանջվում ես, որ ես տունը մաքրության մեջ պահես, ու դրա համար ես որոշել եմ քեզ արժանացնեմ, բարաբադամ, բադամ, 2 հատ կինոյի տոմսի ժամը 2:04-ի սեանսի համար։ Աշխատիր 1 տարի և տարվա վերջում ստացիր 2 հատ կինոյի տոմս անվճար ժամը 2:04-ի սեանսի համար։ Վարդան, ավելի լավ է քեշ տուրելի։ Բայց հարցը մենա գումարը չի ճեմա, ես դրդված եմ ամենաբարի մխումներով, ես ուզում եմ քո կյանքը ավելի բարեկեցիկ դարձնել, ընդլայնել քո աշխարհ հայացքը, բարձրացնել քո ճաշակը, միթե դա վատ է, Ջեմա։ Էդ լավ է, վատ է նա, որ դու էդի անում ես այն ժամանակ, երբ որ քեզ պետք է լինում, որ ժամը 2:04-ը տունը մարդ չլինի, շունտ բաս։ Հասկացա։ Այմայիր, այդ տոմսերը գնալու է կորի։ Բա ինչ, կինոթատրոն տոմսերը հետ չեն վեկալում։ Բա այդ չուզող, եթե կորելու է, այդ տոմսերը տուր գնանք կինո նայենք, թող կյանքներս բարի կեցեք դառնա, աշխարհ նայվածքներս փոխվեն։ Վարդան, մի բան էլ էի քեզ շուտ վանից ուզում ասեի, սիրտս կտոր-կտոր ալնում, բա դու ջիգյար ես, դու արուն ես, էն խեղճ Արամիկը, էն շոքին սաղորը սառը ջրերի մեջ մաշն է տալ լվում։ Հա, բայց ես իրան դրա համար 3000 դրամ փող եմ տալի։ Այդ էլ ա սիրտս կտոր-կտոր ալնում,
դու այդ ավտո լվալու կանալը վրցրու վրես, ես 2000-ով լվացող կճարեմ, են հազարներ իրար հետ կետակ, կուտեն կխմենք։ Ջեմ ջան, արի դու վաղը ժամ երկուսին գնա կինո, իսկ ես քո առաջարկի մասին կմտածեմ։ Անջատի էտի, կրկոտ փոշեքուտ։ Անձիկ, վաղը ժամը երկուսի վրա ոչ մի բան չպլանավորես, դու գնում ես կինո։ Ջիգար, բայց վաղը ժամը երկուսին իմ պարային զուգընկերուին ա գալու, դիցուին։ Այ, հենց դրա համար էլ դու գնում ես կինո։ Ահա, բայց վաղը ժամը երկուսին ես ու դիցուին մեր պարային շարժումները պետք ա հղկենք։ Դու արխայն, ես իրան կհղկեմ։ Այս շնակ ենց հաղ, բայց ես վախենում, որ Մոնիկան կիմանա։ Ումից պտի իմանա։ Ջիգար, վախենում ես միած սրիկա չգտնվի, որ միած զապիսկա թղթի վրա գրի քո հերուսությունների մասին ու գցի Մոնիկայի մոտ։ Հաձիկ, բայց ես ոչ մի վատ բան չեմ անելու, ես ընդամենու ուզում եմ էտ դիցու հետ մենակ մնամ ու իրան առաջարկեմ ես պարային պրոյեկտի հովանավորություն։ Սենց տենց այնձ առաջարկե էտ հովանավորչությունըտ։ Կեզ հովանավորչություն, բայն քյարը որնա։ Բայց սրիկայի քյարը որնա, որ միած զապիսկա չգրի ու չգցի Մոնիկայի ջեբը։ Այդ սրիկայի քարենա, որ գնալու է Մալթա։ Ջիգար, մի քիչ դժվար խոսակցություն, գնաց խճճվեցի։ Քյասար, ինձ 200,000 դրամ տալիս ես ու ես Մոնիկայի զապիսկա չեմ գրում քո բուրըն հովանավորչական գործունեության մասին։ Աձիկ, բայց 200,000… Շեֆ, մոտս 5,000 նոցա։ Իմ աշկի գայշտիկների մոտ տստավեր չի ֆարֆռում։ Դը թալանում է կելի։ Ես ամնաց է, չո։ Ձերս առնում ապեր, գրում եմ։ Դու կարում ես կարի։ Հալա մի տակ հարցիր, դու հլատենան։ Բարի ճանապար, բարի ժամանց։ Ապեր, մի բան էլ ասեմ, այդ կինոյի տոմսերը գնալու են կորեն։ Բա ինչ անեմ, չգիտես կինո թատրոնները տոմսերը հետ չեն վերցնում։ Բա Անջիգար, տարի եղբորդ գնար կինո նայեր, 1000 տարիա կինո չենք եղել։ Հա, Վրդո, մի բան էլ քեզ ասեմ, այդ ֆունցիկը հետով դարձա, որ մեքենա լվանալու համար իրան 3000 դրամ փող ես տալիս։ 3000 դրամով ես ժամանակին տրալեյբուս էի լվանում։ Ասածս ի՞նչ ա, մի 1000 դրամ տուր ինձ, ես քո մեքենան հավեսով կլվանամ, ես կամ տակտ։ Հա, ապեր, ի՞նչ ասիր։ Շփվելով իմ սիրելի զարմիկի հետ, խոսելով իմ հավակարարի հետ, զրուցելով իմ եղբոր հետ, ես հիշեցի մի շատ բարդ ճշմարտություն, արա ոնց եմ ես ձեզանից զրսվում։ Հրաշամանուկ, մի հատ ծաղիկ ուղարկիր Լուլուին և արևային ակնոցներով սմայլիկ։ Մենք չենք հակի, հալալ, թող մեր սմայլնիկները հակնեն։ Արտուրիկ, Արտուրիկ, ուր ես կորել, այդ հարիտում մութ արդեն։ Հալալ, ես կոմպյուտերային հրաշամանոկի մատերին կան խառնվել իրար։ Դե պաշտպանիր նոր սերնդի հետ շփվելու մեր իրավունքը։ Սիլվա տարխային մեր հետ ա։ Դե հենց դրա համար
հիշում։ Դերը մի իրիկունը, որ գագոջան գատուն, ասա հալալ ասմա գրազի փողը այսօր կբերես կփակվես։ Լավ, երեխեն թող մնա, որ ձեզ հետա ուրեմն հանգիստ եմ։ Գրի հրաշամանուկ, սիրելի լուլու, այսօր ժամը երկուսին ես քեզ սպասում եմ այն տաղավարում, որտեղ առաջին անգամ մենք հայացքներով հանդիպեցինք իրար։ Զուլալեն են չեք գնում հասնում տաղավար, են ասատոգը բիսետ կա։ Ես գում էի, որ քո ինտելեկտուալ աճը մտածածին է ու արհեստական։ Բիսետ կա, հայերեն թարգմանվում է տաղավար։ Ինչս բերեն էդ բացի արա, կեզ ինչ ասում են դու ենի գրի։ Ու այսօր իրիկունը հորդ կասես, թո են գրազը բերի փակվի։ Հաճելի դատարկություն, բոլորը գնացել են կինո, ամեն ինչ պատրաստ է դիցու ու գալու համար։ Դաժը ժամն է պատրաստ, ժամը ուղիղ երկուսն է։ Չաս պրոբի։ Մամ, ես դու կինոյում չես։ Ինչ կինո, Վարդան։ Արա ճիշտա, ես մոռացել էի քեզ կինոյի տոմսարն էի։ Հապացու մտքով կաշն է, որ դու հենց երկուսին կգաս։ Չնես, քեզ իմացող մարդը պտի իմանար, որ դու հենց էսօր ու հենց ժամ երկուսին կգաս։ Ես իմ ներկայությամբ խանգարեցի, քեզ Վարդան։ Հա։ Պրոբլեմ չկա, այդ դեպքում ես կմնամ։ Բարև ձեզ։ Թատիկները պաչեմ։ Վարդան, դու արդեն մեծ տղա ես, և ինքդ պետք է որոշես, որ թաթիկները պաչես, իսկ որը ոչ։ Դե, Ադիկը ասաց, որ դուք ուզում եք հովանավորել մեր զույգին։ Հովանավորել? Հետաքրքիր է, համեցեք ներս։ Ոնցա, տեսքս հալալ։ Ոնց որ մի քիչ կերպարիցը դուս ես եկե։ Հիշիր, հանճաներին փոքրիկ շեղումները ներելի է։ Կարևորը լուլուի դուրը գա։ Իդեպ, հաշված րոպեներանց նա կլինի այստեղ։ Բարև ձեզ, ափալ և թափալ։ Հալալ և զուլալ։ Չիշտ է, լուլուն ասում էր, ես չեի հիշում։ Իսկ որտեղ է պարտամաբուր և վեզաչկուն լուլուն։ Երեխեք, նենց անհարմար բան աստացվել, լուլուն լրի մոռացել էր։ Մոռացել էր, որ երկուսին ժամադրությանը։ Մոռացել էր, որ ինքը արդեն ամուսնացած է։ Պատրաստվում էր, որ գար ժամադրության, էն էլ մարդը եկավ, ասեց, գժվել ես, ինչ ժամադրություն, դու արդեն ամուսնացած ես։ Իսկ ինչ մնում է, ինձ, ես մերոնցից հետաքրքրվեցի, պարզվեց, որ ես ամուսնացած չեմ։ Իսկ մեր հայաթի բիսետկայի սև տղաները ասեցին, որ ես դաժան կերչ ունեմ։ Ահ!
ինչքան է կազմում այդ հովանավորչական գումարը? 2 միլիոն դրամ։ 2 միլիոն? Ինչի համար? Դե որ հագուստներ գնենք, պարենք եւ գնանք Մալտա։ Իսկ ինչ ենք ստանալու մենք դրա դիմաց? Դե մեր կրծքերին կգրվի Վարդանի ֆիրմայի անունը։ Կգրվի ֆիրմայի անունը ու ոչ, կգրվի միայն ֆիրմայի անունը առանց դրա։ Ինչ միամիտն է աղջիկս։ Դուք ուզում եք 2 միլիոնանոց հովանավոր գտնել առանց սրա։ Վարդան, այսինքն ձեր մտքով ուրիշ բաներ էր անցնում։ Իսկ դուք ինչ էիք կարծում, միամիտ աղջիկ։ Դուք կարծում էիք, որ այս 8-ամյա կրթությամբ Սվերլոյի դեմքով օլիգոֆրենը իրոք ոգեշնչված էր լատինաամերիկյան պարերով եւ ուզում էր ուղակի հովանավորը։ Դուք լկտի եք, Վարդան։ Համաձայն եմ, բայց ձեր ասած 2 միլիոնն էլ պատշաճ թիվ չէ։ Մամուլքին, իսկ դու ես տեղ ինչ ես անում։ Ադիկ, իսկ ինչու չես հարցնում, թե դիցուին ինչու քեզ ապտակեց։ Մամուլքին, սովորաբար եթե ապտակելուց հետո հարցնում ես ինչու, միատ էլ հարցնելու համար են ապտակում։ Իսկ դուք ստեղ ինչ եք անում, դուք պետք է կինոյի մնեիք։ Ջիգար, կինոթատրոնի լույսերը գնաց, հելան հայտարարեցին, որ վաղը նույն ժամին նույն տոմսերով եկեք նայեք։ Դա Մոնիկան ուրա, ինքը ձեր հետ կինոյում պտի իններ։ Латино-американский привет!